քննարկում ենք։ Հարց համար 17-ը Դավիթ Խուդաթյանին Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետ նշանակելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալիչյան, բայց միշտ Տիկին Ղալիչյանին ձայն տալը, ես ուզում եմ նախ Էդուարդ Հովանիսյանին շնորհակալություն հայտնել Արմավիրի մարզպետի պաշտոնում իր կատարած աշխատանքի համար եւ համեցեք Տիկին Ղալիչյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 163-րդ հոդվածի 2-րդ մասով եւ տարածքային կառավարման մասին օրենքի 6-րդ հոդվածի 1-ի մասով ձեր քննարկմանն եմ ներկայացնում Դավիթ Խուդաթյանին Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետ նշանակելու հարցը, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ Տիկին Ղալիչյան, հարգելի գործընկերներ, Դավիթ Խուդաթյանը դահլիճում են, նա մինչև այսօր, թե չգիտեմ, 3 կամ մի քանի օր առաջ զբաղեցնում էր Արմավիր խոշորացված համայնքի ղեկավարի պաշտոնը եւ առաջարկում եմ, որ նրան մենք հաստատենք Արմավիրի մարզպետի պաշտոնում։ Խնդրեմ, պարոն Խուդաթյան, ինչ ունեք ասելու կառավարությանը։ Մեծ արգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, շնորհակալ եմ վստահության համար։ Աշխատանքը հարազատ մարզում մարզպետի պաշտոնում կիրականացնեմ մեծ պատասխանատվությամբ, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարցեր ունեք պարոն Խուդաթյանի։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ Դավիթ Խուդաթյանին Արմավիրի մարզպետ նշանակելուն, դեմ չունենք, որոշումն ընդունված է, պարոն Խուդաթյան, շնորհավորում եմ եւ հաջողություններ եմ մաղթում։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, բայց ես 1-2 հարց ունեմ տրմփակ ռեժիմով քննարկելու, խնդրում եմ հեռարձակումը դադարեցնել։